Կհիշեք նաև, որ պայմանավորվածություն ձեռք բերվեց ուղիղ ավիաբեռնափոխադրումները հնարավոր դարձնելու մասին, ինչը արված է։ Կա պայմանավորվածություն Անիի պատմական կամուրջը վերականգնելու մասին, գործընթացը, փաստաթղթային գործընթացը ընթացքի մեջ է։ Եվ ճիշտ է, ամենամեծ պայմանավորվածությունը սահմանը երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագիր կրողների համար բացելն է, ինչի վերաբերյալ մենք մեր կողմից անելիքը արել ենք, նկատի ունեմ անցակետի վերականգնումը։ Լավ լուրն այն է, որ թուրքական կողմից վերջապես այս տարի իրենց կողմից սկսեցին աշխատանքներ տանել անցակետի վերականգնման ուղղությամբ, եւ մենք սպասում ենք պայմանավորվածության իրագործմանը, եւ այս առումով գնդակը մեր դաշտում չէ։ Խաղաղությունը հաստատված է, ի՞նչն է խնդիրը։ Դե խաղաղությունը հաստատված է, բայց գործընթացները պետք է գնան իրենց հունով։ Մեր կողմից որևէ խնդիր չկա, եւ մենք ոչ նախապայման կա, պայմանավորվածությունը կա, պետք է իրագործվի։ Չեմ կարծում։ Ամենայն դեպս դա տրամաբանական չէր լինի։